Եկին արդյունները, երեկ աշխատանքը քննարկման ժամանակ ձեր խոսքով նշեցիք, որ սա ապար մականացնում է ազգային անվտանգության ծառայությանը։ Մի փոքր սխալ երևի մեկնաբանեմ, ես չի ասեցի ապար ռազմականացնում է ազգային անվտանգության ծառայությունը, հատուկ ելույթիս մեջ էլ նշեցի, որ զինվորական ծառայությունից դուրս են մնալու միայն տնօրենը եւ տեղակալները, այսինքն ղեկավար կազմը։ Մնացած բոլորը զինվորական ծառայողներն են։ Այո, հիմա դուք առաջարկում եք ազգային անվտանգության մարմինների ծառայության մասին օրենքում հանել գեներալ լեյտենանտ, գեներալ գնդապետ կոչումներ։ Դիցուք, ենթադրենք սահմանապազորքերի հրամանատարն է, ունեցել ենք դեպք, երբ որ սահմանապազորքերի հրամանատարը գեներալ լեյտենանտ է եղել իր ծառայության համար։ Հիմա այս երկու կոչումները հանելով մենք արդյոք պաշտոնական առաջխաղացման, զինվորական առաջխաղացման համար, ռազմական հակահետապնդության պետը լավ ծառայության համար գեներալ մայորից հետո պետք է ներկայացվի գեներալ լեյտենանտի կոչման։ Մենք զրկում ենք նման ծառայողական առաջխաղացման համար, հատկապես եթե նկատի ունենանք, որ արտաքին հետախուզության մասին օրենքով նախատեսում է եւ գեներալ գնդապետի եւ գեներալ լեյտենանտի կոչումներ։ Կան անհավասար պայմաններ եք ստեղծում։ Արտաքին հետախուզական ծառայությունում կա գեներալ գնդապետ, գեներալ լեյտենանտ, ազգային անվտանգության ծառայության մասին այս փոփոխություններով այլևս գեներալ գնդապետ, գեներալ լեյտենանտ չի լինելու։ Շնորհակալ եմ շատ հարցի համար։ Եվս մեկ հստակեցում անեմ ձեր թույլ տվությամբ, մենք չենք հանում գեներալ լեյտենանտի եւ գեներալի կոչումներն առհասարակ։ Մենք հանում ենք այդ կոչումները ապա զինվորական, այսինքն ոչ զինվորական ծառայության պաշտոններ հանդիսացող, միայն տնօրենի եւ տեղակալների համար։ Այսինքն ընդհանրական բնույթ չի կրում այս կոչումներից ազատելը։ Կոչումներից միայն ազատվում են այն տեղակալն ու տնօրենները, ում վերաբերելի այս հարցը։ Այսինքն այս պաշտոնները զբաղեցնելու համար այլևս այդ բարձրաստիճան զինվորական կոչումներով պաշտված լինելու պարտականություն չկա, սա զուտ վարչական պաշտոններ են լինելու։ Իսկ ինչ վերաբերում է անհամապատասխանության արտաքին հետախուզության հետ կապված օրենքին, այո, ես ձեր հետ կարող եմ համաձայնել, այս դեպքում մենք ունենք վարչապետի ենթակա մարմինների հետ կապված անհամապատասխանություն, որը որ գուցե հետագայում քաղաքական նպատակարմարությունից ելնելով, ինչպես նաև օրենքներին համապատասխանություն ապահովելու առումով, գուցե հետագայում կվերա նայվի։ Գիտնարությունը ձեր վերած նախագծով ասում է օրենքի 4-րդ հոդվածի առաջին մասի աղի ուսակից հանել գեներալ լեյտենանտ եւ գեներալ գնդապետ կոչ բառերը։ Հիմա գործող օրենքով գրված է ազգային անվտանգության մարմինների ծառայողներին որպես զին ծառայողների շնորհում են զինվորական կոչումներ, այսուհետև կոչումներ։ Ազգային անվտանգության մարմիններում սահմանվում են սպաների եւ ենթասպաների հետեւյալ կազմերն ու կոչումները։ Բարձրագույն սպաներ, գեներալ մայոր, գեներալ լեյտենանտ, գեներալ գնդապետ։ Այսինքն եթե քվեարկվում է այս օրենքը անցնում է, այսուհետև ԱԱՑ ծառայողների չի նշվում այստեղ ԱԱՑ բարձրագույն ղեկավար կազմի, այլ ԱԱՑ ծառայողների համար այլևս դուրս է մնում գեներալ գնդապետ, գեներալ լեյտենանտ կոչումներ։ Տիկին Հարությունյան, որպես ես այս հարցը պատասխանեմ, թույլ կտանք մեր գործընկերը բոլոր հարցերը հնչեցնի, հետո դուք հերթականությամբ պատասխանեք, բայց այս հարցին խնդրում եմ պատասխանեք, որպեսզի թույլ են բռնում չլինի։ Եթե համապատասխանում է պարոն Մանուկյանի ասածը, դա տարածվում է ամբողջ, հա, նաև ուսադիր կրողների համար, որովհետև կոչումների մասին նաև առանձին օրենք ունենք, խնդրեմ։ Շնորհակալ եմ շատ։ Հարցը նրանում է հարգելի գործընկերներ, որ օրենքի 8-րդ հոդվածը ուժը կորցրած է ճանաչվում առաջին մասը, որը որ ունի մաս, որը վերաբերելի է միայն բարձրագույն եւ գլխավոր պաշտոնների խմբերի բարերին վերաբերելի հատվածներ, իսկ այդ բարձրագույն եւ պաշտոնները եւ գլխավոր միայն հենց տնօրենին եւ տեղակալներին էին վերաբերելի։ Դրա համար ձեզ մոտ այդպիսի տպավորություն է ստեղծվել, որ 16-րդ հոդվածի առաջին մասին աղյուսակից հանելու հատվածը կարող է վերաբերել բոլորին, դա վերաբերելի է միայն գեներալ լեյտենանտին եւ գեներալ գնդապետին։ Ինչևէ, եթե թույլ կտաք, մենք առաջինից երկրորդ ընթերցում հատվածում եւս մեկ անգամ կվերանայինք, որպեսզի այսպիսի թյուրմբռնում տեղի չունենա։